Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, Արարատ հեռուստաընկերության եթերում բարև, ես եմ հաղորդաշարն եմ։ Այսօր բոլորիս երեկոն լինելու առավել վառ, պայծառ, գունագեղ, ազգային մտածողությամբ և երիտասարդական, որովհետև պատիվ ունեմ ներկայացնելու ձեզ մեր իրականության ամենահետաքրքիր զույգերից մեկին։ Եվ այսպես թառահար կոմպոզիտոր Միքայել Ոսկանյան, բարի երեկո։ Բարև։ Եվ նրա գեղեցիկ տիկինը Լուսինե Ոսկանյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և երեկոն մեզ հետ անցկացնելու համար։ Իսկապես ամենագեղեցիկ զույգերից մեկն եք և երբեք ձեզ միասին տեսնելիս ձեր սերը չի բացակայում։ Միշտ տպավորություն է, որ դուք հենց նոր եք հանդիպել, նոր եք սիրահարվել և նոր ձևավորվում են այդ զգացմունքները։ Այն փաստը, որ սկսել եք աշխատել միասին, չի խանգարում արդյոք այդ սիրուն։ Երկար մտածեցինք, չէ՞։ Չէ, իրականում չէ, որովհետև այս պարագայում միշտ ամեն ինչ առաջին պլանում է լինում և աշխատանքը և ընտանեկան այդ մեր իրավիճակը և կասեմ անգամ օգնում է իրար։ Ճիշտ ասած, համաշխարհային մի այսպիսի օրինակ կա, չէ՞, ասում են Սպիվակովը, որքան էլ որ տաղանդավոր է, որքան էլ որ տարբեր միջավայրերում կարողացել է ճիշտ ժամանակին դրսևորվել, եթե չլիներ Սաթի Սպիվակովան, նրա աշխատանքի զարգացումն այդքան ակներև չէր լինի։ Հուսամ, որ ձեր այդ համագործակցությունը այդ սրընթաց զարգացումը ապահովելու է։ Այս հարցին էլ ես պատասխանեմ, այո, քան որ իրոք կա այդպիսի մի բան, Լուսինեն, թե ինձ համար, թե իմ խմբի համար շատ մեծ աշխատանք է կատարում և առանց նրա դժվար կլիներ ես ճանապարհ անցնելը։ Իսկ որքան ես էլ չեմ խոսա։ Անդադար պիտի խոսեք։ Իսկ որքանով է հեշտ կամ դժվար ներկայացնել ամուսնուդ։ Կարծում եմ և հեշտ է և դժվար, որտեվ այն պահերին, երբ դու պետք է ինչ-որ գովես կամ չափազանցացնես, դու մի քիչ համեստություն ես անում, քանի որ քո ամուսինն է, բայց մյուս կողմից էլ հեշտ է, քանի որ դու ամեն ինչ գիտես հենց այն ամենախորքից աշխատանքի։ Թառային երաժշտությունը ձեր տանը հաճախ է հնչում և ստեղծագործելիս, աշխատելիս, նույն պրոյեկտների վրա, համերգների, համագործակցությունների հետ կապված մուսան թառը լինում է, թե ոչ, ձեր ամուսնու կատարման պիհարկ է։ Հա, իհարկ է, շատ է հնչում տարբեր ժամերի և բացի դրանից ես համարյա միշտ խմբի հետ եմ լինում, Միքայելի հետ եմ լինում և իմ առօրյայից անպակաս է երաժշտությունը և հատկապես թառը։ Մուսան բնականաբար հանդիսանում է, որովհետև անհնար է, երբ դու թառը մոտիկից ես ճանաչում, չսիրահարվես և նա քեզ չոգեշնչի։ Ինձ համար ամենակարևոր աշխատանքներից մեկին է իրապես լծվել ձեր ամուսինը, փորձել ներկայացնել աշխարհին թառը որպես հայկական գործիք։ Տարիներ առաջ այդ գործընթացի սկիզբն արդեն դրել եք մասնակցելով մի շարք միջազգային մրցույթների և համերգներով ներկայանալով, այսօր արդեն հասարակության մտածողության մեջ որոշակի փոփոխություն նկատում եք, թե ոչ։ Անկեղծ պիտի ասեմ, որ այո, և որի համար շատ հպարտ եմ, որ աշխատանքը ինչ-որ արդյունքներ տալիս է, քանի որ ի սկզբանե իմ մոտ այդ միտումով է, ես այդ միտումով եմ առաջնորդվել, որպեսզի ներկայացնեմ իմ գործիքը աշխարհին և պետք է ասեմ նաև ոչ միայն աշխարհին, քանի որ մեր երկրում էլ ինքը շատ, այսպես ասած, վատար վիճակում էր գտնվում և հատկապես Հայաստանում այսօր շատ արդեն չեն խաղում ուրիշ գործիքների հետ, այդ շատ ուրախացնում է։ Կան նաև երեխաներ, որոնք հետաքրքրված են, ունեմ ընկերներ, ովքեր դասավանդում են և այսօր ինչ որոշակի փոքրիկ, բայց համենայն դեպս իրական աչքա։ Մյուսը, որ արտասաման ներկայացնելն է, արտասամանի ներկայացնելը և ավելի պատասխանատու է և ավելի հետաքրքիր է, քանի որ օտարի աչքով, երբ որ նայում ենք ես և հետո կիսվում են տպավորություններով, միշտ հետաքրքիր է ու միշտ սովորում ես, օտարից սովորում ես, հետո ինչ կարելի է անել ու այսպես փուլ առ փուլ զարգացում ես ապահով, ինքնազարգացում։
Եվ կարծես այդ եւ աշխատանք եւ աշխատանքի իներցիան հիմա աշխատում է։ Իսկ եկամուտները ես բնավ չեմ ասում, որ պետք է հաշվետվություն տա, բայց վերաբերմունքը, այսինքն սկսել է արդյոք ազգային նվագարաններով ներկայացվող ջազային երաժշտությունը որոշակիորեն հացի խնդիրներ լուծել եւ հետաքրքրությունը այնքան մեծ լինի, որ մարդիկ պատրաստ լինեն վճարելու։ Ես կարծում եմ, որ տվյալ պահին շատ մեծ աճ կա նույն եկամտաբերության առումով, որովհետև այդ երաժշտությունը նախ կենթանի, երկրորդը որակով և երրորդը օրիգինալ, կարծում եմ, որ արդեն իսկ մարդկանց մտածողության մեջ փոփոխություններ է անում, քանի որ մարդիկ սկսում են հասկանալ, որ կարողա չեն հասկանում երաժշտությունը, չեն հասկանում ինչով է տարբերվում, ինչով է առավել, բայց գնահատում են, որտեվ եւ պահանջարկն է մեծացել, մարդիկ ցանկանում են իրենց միջոցառումներին, իրենց կարևոր հանդիսություններին նման ձևով մատուցել երաժշտությունը։ Եվ դա ինչ որ չափով եկամտաբերություն արդեն իսկ հարթակը տեղափոխվել է արդյոք դեպի բեմ, այսինքն այն, որ ակումբներում սա պահանջված երաժշտություն է, դա արդեն փաստ է, որովհետև շրջագայությունները դեպի տարբեր ակումբներ բենդի կողմից կարող են ապացուցել, այսինքն յուրաքանչյուր օր, եթե մարդը պարապուրտի մատնված լինի եւ որոշի պարզապես շրջել բոլոր ակումբներին, ամեն օր ինչ որ մի տեղ ձեզ պարտադիր կհանդիպի, այսինքն պահանջարկը այդքանով, բայց համերգա սրահների առումով, այսինքն երաժշտասերը որոշում է երեկոն անցկացնել համերգասրահում, թե պետ փոքրիկ, թե կուզ եւ փոքրիկ համերգասրահում, բայց արդյոք այդ դեպքում ըստ ձեզ այսօր այդ հետաքրքրվածությունը կլինի։ Կարծում եմ, այո, նաեւ համերգասրահների դեպքում կլինի հետաքրքրություն, չնայած համեմատական առումով, ինչպես նշեցիք, ակումբայինը գերակշռում է, որովհետև ակումբայինը ավելի, չգիտեմ, երևի մոտ է հանդիսատեսին, հա, ավելի անմիջական է ստացվում, եւ ակումբը այսպիսի մի տեղ է, հա, պայմանական վերցնենք, որով դու քո հանդիսատեսին բերում ես դեպի քեզ ու հետո արդեն մեծ բեմից կարող ես հետը տանել այդ հանդիսատեսը, ինքը կամուրջ է հանդիսանում։ Ժամանակին այդ ակումբային այդ մշակույթն էլ կենթանի երաժշտության շատ կար, բայց ինչ-որ այո, խարխուլ վիճակում էր, ոչ հիմա ամեն ինչ կարծես ավելի համակարգվել է։ Իսկ բեմերի ավելի շատ արտասահմանյան մեր շրջագայություններն են, որ այդ բեմի կարոտը կարծես չենք ունենում, որովհետև միշտ արտասահմանում մեծ բեմերում ենք ելույթ ունենում, մոտ մինչև 1000-2000 ու քանի դահլիճներ եւ պարկասու դեպլեցուն ու հետաքրքրասեր հանդիսատես, ու ի դեպ մեր համերգներին արտասահմանյան մեծամասնությունը հանդիսատեսի արտասահմանցիներ են լինում։ Երևի թե 80-20 հարաբերությամբ տոկոսային 80 արտասահմանցիներ, 20% հայեր, այդ ավելի ոչ թե հաճելի գործի առումով, այսինքն այն գործի, որ ես ուզում եմ անում, որ մեր գործիքը ներկայացնենք աշխարհին, այդ առումով կարծում եմ ինքը ավելի լավ է։ Առավել ստացված աշխատանքը դառնում։ Անդրադարձ եւս մեկ անգամ ֆոլկին, ազգայինին եւ այն ճանապարհին, որը ընտրել եք դուք ջազը ներկայացնելու։ Նախ սկսենք նրանից, արդյոք ազգային պատկանելությունը ջազ կատարման համար նշանակություն ունի, եւ օրինակ ըստ իս միգուցե ես սխալվում եմ եւ այդքան մեծ չեն գիտելիքներս այս ոլորտում, բայց ամեն դեպքում ռուսների կատարմամբ ջազը եւ հայերի կատարմամբ ջազը մեծ տարբերություն եմ ես տեսնում։ Ազգային երաժշտությունը օգնում է ջազում, թե ոչ։ Այստեղ գիտեք հարցը ինչու՞մ է, որ ամեն ազգ ունի իր էթնիկ, հա, մշակույթը, եւ ջազը այնպիսի մի, այսպես, դաշտ է, հա, որտեղ դու կարող ես լցնել, պակասացնել եւ քո էթնիկը լցնելով իրան ավելի հետաքրքիր ես դարձնում։ Եվ թե խոսքը գնում է, հայերը շատ ճկուն են այդ առումով, ու հայկական
երաժշտությունը շատ ավելի հնարավորություններ է տալիս ջազային ասպարեզում ներկայանալու։ Ռիթմիկ առումով, եւ ռիթմիկ, եւ լադային, եւ այսինքն մտածողությամբ, երաժշտամտածողության առումով ինքը ավելի ճկուն է եւ կարողանում է տեղ գտնել։ Իսկ աշխարհում, չգիտեմ, ես չեմ ուզում առանձնացնել, նույն ռուսների մեջ կան հրաշալի երաժիշտներ, ֆենոմենալ կարողությունների տեր, այո, բայց լայն առումով։ Լայն առումով անգամ այդպիսի արտահայտություններ կան, որ եթե սևերը այսինքն Ամերիկայում չստեղծեն ջազը, հայրը կստեղծեն, մեկը լիներ, դա։ Այնպես որ մենք կարծես հարազատ ման են։ Չնայած իմ երաժշտությունը արդեն ես վախենում եմ անվանել ջազ, որովհետև եւ ինչ որ տեղ հիշեցնում է եւ շատ հեռացել է, այսինքն կլասիկ ստանդարտ ջազը որ կա, ինքը լրիվ ուրիշ բան է։ Եվ ավելի fusion այդ տերմինն ենք օգտագործում հիմա, երբ որ նշում ենք մեր գործը, այո, ասենք folk fusion պայմանական ասում ենք, միգուցե world music կամ ասենք աշխարհ, որ հիմա շատ տարածվում է։ Այնպես որ չեմ կարող ասել միանշանակ մենք ջազային ասպարեզում ենք, բայց world music-ի համար շատ ազգային է, չէ՞։ Բայց ինքը հենց world music-ը հիմնված է ազգային վրա, ազգայինի վրա, հա, ես կարծում եմ, որ համամարտկայինն է, եւ ավելի գլոբալիզացիային, համամարտկային մտածողությանը մոտ է։ Ինչու՞ չէ, հա, դա էլ եմ ընդունում, բայց այդ համամարտկային էթնոս, ինչպես գիտեմ, եթե ուսումնասիրենք օրինակ հին դիցաբանությունները, եթե բոլոր ազգերի մեջ համարյա նույնությամբ կրկնվում է տարբեր աստվածների անուններ, ընդհանուր մի բան ունեն, իսկ ինչ որ քո ազգայիններ, դա շատ հնուց է գալիս, եւ գլոբալիզացիան արդեն եղել է առաջ։ Այո, ճիշտ է, ասում։ Մենք լսում ես աֆրիկական երաժշտություն, ու քեզ շատ հարազատ, հոգի հարազատ է թվում, կամ չգիտեմ, հնդկական կամ կոլումբացուն հարազատ է թվում, ինչ որ հայկական մի հատ մեղեդի, այդ երևի թե այդ շատ հնուց է գալիս։ Ինչ որ մի ժամանակ մի տարածաշրջանից ձևավորված մարդկություն։ Հիմա անդրադառնանք ձեր ստեղծագործություններին։ Ոգեշնչման աղբյուրը ով է, ինչն է ստիպում ստեղծագործել, եւ արդյոք համարում եք այս ոլորտում ստեղծագործության ձևաչափը կոմպոզիցիա հասկացողություն։ Դա կոմպոզիտորի աշխատանքին համապատասխան աշխատանք է, թե օրինակ բազմաձայնում, մշակում։ Չեմ ուզում անվանել ինձ կոմպոզիտոր, որովհետև կոմպոզիտորական կրթություն չունեմ։ Դա էական չէ։ Համարում եմ ինձ ստեղծագործող, այսինքն համենայն դեպս կարողանում եմ տալ այն, ինչ որ իմ մեջից ծնվում է, եւ կարողանում եմ այդ ծնունդ առած մեղեդին կամ երաժշտությունը ինչ որ ձևով, հա, համակարգել, թե գործիքավորման միջոցով, թե մշակման առումով ներկայացնել իմ ընկերների օգնությամբ, բնականաբար։ Դա համար ավելի շատ ստեղծագործող բառը կնախընտրեի։ Չնայած եթե անգլերեն ցան compose անել այդ ստեղծագործելը, հա։ Եվ երկրորդ ոգեշնչման աղբյուրը, բնականաբար արդեն աղբյուրներից մեկը կողքս նստած է, դա չեմ թաքցնում։ Ոգեշնչում շատ տարբեր երևույթներից, կարող է լինել բնություն, հատկապես մեր Հայաստանի ճնաշխարհի բնությունը, որ ես բախտ եմ ունեցել, շատ եմ տարբեր մեր տեսարժան վայրեր եղել եմ նախկին մասնագիտությանս առումով, ասակ մանրամասնեմ ինչ եմ եղել, կարող է լինել դա ուղղակի պատմաբանության, արվեստաբան, այո, արվեստաբան, եւ աշխատել եմ որպես զբոսավար, շփվել եմ շատ տուրիստների հետ, որի ամենագեղեցիկ աշխատանքներից մեկն է, որը որ կրկին նպաստել է իմ երաժշտական զարգացմանը, ոչինչ իզուր չի լինում, եւ ուղղակի կարող է ինչ-որ
Martu pat muțiunit vocation spes, cam martcans, dramaiți, cam ce gdem. Amenici care azdel. Nați vor pahi din ciochevici acum. Da, e vorba. Իսկ հաճախ է լինում, երբ ինչ-որ վեճեր, անհաշտություններ են լինում և փորձում եք երաժշտության միջոցով շահել ձեր տիկնոջ սիրտը, օրինակ գրելով իրեն նվիրված ստեղծագործություն։ Այդ ժամանակ վեճից հետո չեմ շահել, կա ստեղծագործություն, որ Լուսին է կոչվում, որը շրջադարձային եղավ մեր հարաբերությունների հետագա զարգացմանը։ Դրանից հետո որոշեցիք, որ համաձայնեք։ Ոչ միայն դրանից հետո, բայց երաժշտության շնորհիվ մեծ մասամբ։ Հետո հիմա մի քիչ դժվար է արդեն վեճից հետո երաժշտությամբ սիրտ շահել, որովհետև Լուսինեն այնքան երաժշտական դիտելիքները զարգացրել ու այդ զարմացնելը դժվար է։ Զարմացնում է նախ վերլուծելու, երաժշտություն վերլուծելու այս ունակությամբ, ես ամեն օր զարմանում եմ, ոնց ճաշակի առումով շատ հետաքրքիր ճաշակ ունի երաժշտական ու արդեն սովորել է, ինձ կարողանում է կանխատեսել, ես ինչ պետք է հիմա նվագեմ, չգիտեմ, եթե նվագել ունենար, միգուցե իմպրովիզել կաներ։ Իսկ միգուցե տալ հնարավորություն ստեղծագործելու հնարավորություն։ Դե շատ կլինի, տնից շատ կլինի։ Բայց ես կցանկանայի նշել, որ իմ երաժշտական ճաշակը միանշանակ Միքայելի շնորհիվ է բարձրացել, որտեվ մոտ 5 տարի առաջ ես հիմա եմ հասկանում, որ առաջ ավելի շատ էի ինչ-որ բաներ ասում, հիմա քանի որ ավելի շատ եմ հասկանում, մի քիչ ավելի մեղմ եմ և էլի Միքայելի շնորհիվ և ոչ միայն, բազմաթիվ երաժիշների շնորհիվ, որոնց հետ անընդհատ դու շփվում ես, արդեն քիչ թե շատ սկսում ես… Այնքան հաճելի է, որ տեսնում ես զույգերի, ովքեր մեկը մյուսից փոխառնելու և մեկը մյուսին դեպի վեր ուղղորդելու ունակություն ունեն, որովհետև սովորաբար այդպիսի դեպքեր շատ քիչ են հանդիպում, կեցեք դուք, հսկապես։ Դարձյալ հիմա անդրադառնանք համերգային գործունեությանը, հա, որքանով եք կարևորում թարի համար նախատեսված հարթակի մեծությունը, որովհետև թարը կարծես թե մի փոքր ավելի կամերային գործիք է, հա, համարում եք, որ մեծ բեմում թարը կարող է կորցնել իր ուժը և ցանկալի է, որպեսզի գործիքը ներկայացնելու դեպքում ավելի լավ է շաբաթվա մեջ 6 համերգ ներկայացնել, 7 համերգ ներկայացնել, բայց կարողանալ այդ մոգական աշխարհը պահպանել, թե այսօր տեխնիկան հնարավորություն է տալիս նաև։ Կարծում եմ, և տեխնիկան է հնարավորություն տալիս, և գործունեության, այսինքն, ոլորտի ընտրությունը, թե ինչ ձև ես դու որոշել գործունեությունը կատարել։ Եվ ես պետք է նշեմ, որ թարը, այո, ինքը կամերային, հա, կարենք ընդունել, որ կամերային ծագում ունի, բայց ինքը նաև շատ հզոր գործիք է, ինքը կարողանում է ծանկացած, այսքան ինք չի վախում, այս գործիքը կոնքրետ ունի շատ այսպես կտրուկ բնավորություն և չի վախում ոչ ինչից, ես դա հասկացել եմ, 20 տարի արդեն զբավում եմ ու գործիքը ինձ է շատ բան սովորացրել, հենց ինքը գործիքը ու կարծես ամեն անգամ ապացում է, որ ես չէ, ես կարող եմ այստեղ լինել, ես կարող եմ լինել այնտեղ, ես կարող եմ սիմֆոնիկ նվագախմբի հետ որպես սոլիստ հանդես գալ, ես կարող եմ այսպես ֆյուժն բենդում որպես սոլիստ հանդես գալ, ես կարող եմ համեստ արկեստրանտի դեր կատարել, մի խոսքով այդ գործիքը ունի այդ մոգակ։ Օրինակ, եթե վերցնենք նույն այս կարգի մյուս երաժշտական գործիքը սազը, ինքը սահմանափակ հնարավորություններ ունի իր ակուստիկ հնչողության, գրեթե 3 անգամ ավելի թույլ է հնչում, քան թարը, այդ առումով սազի հետ կապված միգուցե կասեմ դա, բայց թարը ինքը շատ զորեղ գործիք է իրականում։ Իսկ կատարելագործելու ցանկություն չի առաջացել։ Ունեմ, շատ լավ է։ Հիմա արդեն ձայնածավալը մեծացնելու այս հետ կապված աշխատանքներ ենք տանում,
հրաշալի վարպետ ունենք, վարպետ Ալբերտի դպրոց ունեմ նրան, եւ նրան առողջություն եմ ցանկանում։ Եվ հետագայում բացի դա նոր տեսակի թարմ ստեղծելու գաղափար կա, որը չեմ ուզում դեռ մանրամասնեմ, քանի որ ինքը նոր այդ հաշվարկների չափումների խմոր այդ փուլում է, բայց ասոկամոք եթե իրագործենք, ասեմ, որ մենակ դա չեմ անելու, անելու շատ մեծ երաժիշտների օգնությամբ, մասնակիցների օգնությամբ, ինչ-որ մի փոքր թիմ կստեղծվի և փորձենք իրականացնել։ Ինձ հաջողություններ եմ մաղթում, վստահ եմ, որ այսքան դրական էներգետիկայով լցված մարդկանց մոտ ամեն ինչ է ստացվելու, նոր գործիքներ, նոր հնչողություն, նոր հնարավորություններ և մարդկանց բարիացնելու լավագույն ճանապարհն եք ընտրել։ Ձայնը այնպիսին է, որ այդ բարությունը փոխանցում է, իդեպ ձեր երաժշտության մեջ իսկապես այդ լույսը, բարությունը կա, նույնիսկ եթե մեղեդին մինորային է, տխուր է, չէ, դեպի թախիցն է տանում, միևնույն է, բարությամբ պարուրված է։ Ըստ ձեզ արդյոք հնարավոր է այս գործիքի միջոցով քաղաքական ուղերձ հղել, քաղաքացիական դիրքորոշում ներկայացնել։ Մուզիկան չզբաղվել պոլիտիկա, բայց կարծում եմ, չգիտեմ, արվեստը ամեն դեպքում ավելի ցանկալի է քաղաքականությունից մի քիչ հեռու պահել, եւ ավելի մնաք սոցիալական հարցերով կարող ես, չէ՞, ինչ որ գործունեություն անել, բայց քաղաքականությունը իսկ քաղաքացիական, քաղաքացիական, չգիտեմ, մարդկանց փոխելու առումով, քանի որ արվեստը նրա համար է, որպեսզի մարդկանց հոգևոր էության վրա ազդես, այդ առումով կարող ես ցանկացած քաղաքացու վրա ազդել ու քաղաքացիական նույնիսկ ինչ որ հղումներ անել, հա, եւ դեպի դրականը, բայց աշխարհ հայացք ինչ որ չափով կարծում եմ կարելի է փոխել երաժշտության միջոցով, եւ նաեւ եթե ազդեցիկ երաժիշտ ես, նաեւ քաղաքական, իմ կարծիքն է, որտեղ ունենք նման դեպքեր, Շարլ Ազնավուրը, որ ամբողջ Ֆրանսիայի դիրքորոշումը կարողացել փոխի Հայաստանը ուղղորդել, այո։ Եվ բացի դա, եթե դարասկզբին անդրադառնանք, գրեթե բոլոր արվեստը կրող մարդիկ ստանձնում էին պատասխանատվություն քաղաքացիների, հասարակության, այո, կրթելու, դաստիարակելու հարցում, միտք ձևավորելու, այո, գաղափարախոսություն։ Իսկ չի եղել երբևէ ցանկություն պարզապես դպրոցներ շրջայցեր կատարել եւ երեխաներին ավելի միգուցե եղել է այդպիսի փորձ նույնիսկ։ Եղել է, չեմ ասի թե շատ հաճախ, ցավոք, քանի որ ժամանակի առումով դեռևս չեմ հասնում, բայց օրինակ վարպետության դասեր են եղել, եւ ոչ միայն առանձին, նաեւ անգամ խմբով ենք վարպետության դաս անցկացրել երեխաներ։ Ես մի քանի կազմակերպությունների հետ, ասենք, գնացել եմ գյուղեր երեխաներին, ինչ ներկայացրել եմ գործիքը, կուզեի այնքան ժամանակ ունենայի, անկեղծ ասեմ, որ այդ գործունեությամբ ավելի հաճախ զբաղվի, որտեղ կարևորում եմ, միգուցե կգա նաև դրա հերթնել, հիմա ուղղակի ստեղծագործական ու աշխատանքային այսպիսի ամենաերուն շրջանում ենք, այո, ցավոք չենք հասնում։ Ցավոք չի, ես վստահ եմ, որ այս աշխատանքները իրենց անպայման հետքերն ու սերումերը ամենտեղ կթողնեն եւ հետագայում արդեն մյուս մտքերին շարժարիտ կլինեն, հա, կհանդիսանան։ իսկ մանկավարժության առումով չկա ձգտում դպրոց բացելու, հիմնելու, աջ եւ ձախ տարբեր տեսակի ստուդիաներ բացվում, որոնք որակ չեն տալիս, միգուցե ժամանակն է ինչ որ որակյալ բան ձեռք բերել։ Նաեւ մտածում ենք, հա, նման, չնայած պետք է նշեմ, որ մեր երաժշտական դպրոցներում կան բաժիններ, կան մասնագետներ նաև, եւ անվճար է ազգային նվագարանների, որովհետեւ հետաքրքրվածություն չկա, ամբողջ խնդիրը դրա համար է, հետաքրքրվածություն չկա, միգուցե մի նոր ձևաչափ պետք է մշակել գործ մեր ազգային նվագարանները ներկայացնելու առումով, որպեսզի գրավիչ դառնա նաև այդ հոսքը դեպի դպրոց, հա, կան երեխաները ուզեն, ծնողները չվախենան, որ այդ համանչա սովորեց ինչ պետք է անի, թար սովորեց ինչ պետք է անի, այդ վախը դեռևս կա մեր մեջ։ Իսկ ձեր սկզբնաղբյուրը ինչն է եղել, երբ որ սկսել եմ նվագել, ինչ 9 տարեկանից սկսել եք նվագել, բայց այդ ոգևորության սկզբնաղբյուրը ինչն է եղել,
Գուցե ինչ որ կատարում, գուցե ընտանիքում վերաբերմունք։ Չէ, ես ավելի փոքր հասակից 5-6 տարեկանից երգում էի մանկական խմբակներ։ Ու միջև հիմա շատ լավ երգում է։ Մերսի։ Հետո մանկական ֆիլհարմոնիայում էի երգում և ֆիլհարմոնիայում մեր ղեկավարը ֆենոմենալ երաժիշտ մեր Հրաչյա Մուրադյանն էր, Օրթախը, ուզորդի։ Ումից որ ես շատ էի ազդվում, ոգեշնչվում, որոշել էի կամանչա սովորել, կամանչա արել վիրտուոզ։ Բայց երբ որ շատ եմ նշել այս պահը, բայց էլի կնշեմ, երբ որ երաժշտական դպրոց գնացինք, եւ որպես կամանչա, պատահաբար կողքի սենյակից թարի ձայն լսեցի, միանգամից մոռացա կամանչան։ Այսինքն միանգամից շրջվեցի դեպի թարը։ Ինձ չգիտեմ, ինչ-որ բան 9 տարեկանում դժվար ասեմ, ինչ-որ բան զգացիր, բայց ես ամենայնպես հայ եմ, ձայնը հաճելի է։ Թեքվեցի դեպի թարը, հետո իմացա, որ նաև կարող է այդ գենետիկա դաշտի վրա լիներ, քանի որ պապիս պապը թարահար է եղել, հետո պարզեցի, շատ լավ թարահար է եղել, իր գործիքը նույնիսկ ես հիմա իմ մոտ է, ինձ մոտ է գտնվում, մոտ 200 տարեկան թարը։ Իսկ ծնողների ազդեցությունը բացասական առումով չկար, չէին ուզում, չէին ասում տղա ջան, այս դարում, ընդհակառակը, շնորհակալ եմ ծնողներիս, որ իրենք ինձ օգնեցին, աջակցեցին, քաջալերեցին, ամեն օր տարան երաժշտական դպրոց, ստիպեցին, որ պարապեմ։ Ամենադժվար պահն է, չէ՞։ Սկզբում ոգևորվում ես, տրամադրվում ես, քեզ թվում է հիմա մեկ հարվածով ամեն ինչ ստացվելու է, և սկսում են տանջանքները։ Ես ասեմ, նույնիսկ երբ թարը ընտրեցի, հետո մի տարի, երկու տարի հետո, տարիք է գալիս, չէ՞, այս հասունացման շրջանն է, երբ որ արդեն ուրիշ հետաքրքրություններ են գալիս, ես կոմենք մի կող մատների արանքով սկսեցի նայել, հետո գրավեցի պատմությամբ, աշխարհագրությամբ, այսպես ուրիշ մասնագիտություն բան, ու հենց որ այդ եմ ասում, ինչու նպաստեցի արվեստա բանի այս գիտելիքները ու ուսուցումը, քանի որ ես առաջինը շնորհակալ եմ այդ մասնագիտության ու շնորհակալ եմ այդ բաժնին, որ ինձ արվեստ գնահատելու շնորը տվեց, հա, և ճաշակ ձևավորեց իմ մեջ, հա, և հենց այդ ընթացքում ես երկրորդ անգամ սիրահարվեցի թարին ու որոշեցի թողնել մյուս մասնագիտությունը, այսինքն վերջնականապես իմ համոզմունքին եկա, և վերցրեցի նորից թարը, նորից ընդունվեցի ազգային նվագարանների պետական նվագախում, որտեղ գրեթե 10 տարի աշխատեցի, հետո արդեն անհատական գործունեությունը։ Ինչ է և բնական է, յուրաքանչյուր երևույթ մարդու կյանքում ունի որոշակի ժամանակահատվածի շունչ, չէ, հենց լրանում է պետք է թողնել և որպեսզի ավելի բացվելու մեծ հնարավորություն ունենալ։ Համագործակցություններից խոսենք, որ էր առաջ Գեղեցիկ Շքեղ Համերգ, Տիգրան Համասյան, Նորայր Քարտաշյան, իմ ամենասիրելի երաժիշտներից մեկնա, որի բովանդակությունը արտահայտված է թե ձայնում, թե իրեն շրջապատող օդում, ամեն ուր։ Խոսենք համագործակցություններից, առաջիկայում ինչպիսի նոր համագործակցություններ կան և հնարավորություններ ու կընտրին նորովի ձեզ տեսնելու։ Չէ, նոր համագործակցություններ, այսինքն մշակման փուլում կան, ծրագիր ունենք մեծ երգչախմբի ու մեծ օրկեստրի հետ ինչ-որ համերգներ, դեռ չբացահայտ եմ այսպես, ծրագրերից ասեմ, հետո կանցնեմ նորից համագործակցություններին, հիմա աշխատում ենք երկու ձայնասկավառակի վրա, մեկի աշխատանքները արդեն սկսել ենք, ֆոլկ ստեղծագործությունների, ժողովրդական գործերի մշակումներ մեր բենդով,
Այսինքն կտարբերվի նրանով, որ մեր օրիգինալ ստեղծագործությունները չեն, որ նորից կարծում եմ պետք է մեր կողմից, այսպես մեր ազգային ազգանվեր աշխատանք եւ նոր ծրագիր ունենք, որ հունվարից կսկսենք արդեն դրա աշխատանքները 10-12 նոր ստեղծագործություն կձայնագրենք այդպես որ ստեղծագործություններ արդեն նվագում ենք ամերիկներին։ Գուցե նաև այդ ստեղծ այդ ծրագրի պրեզենտացիան համերգ կանենք, շնորհանդես կանենք մինչև նոր տարի։ Եվ վերադառնանք նորից համագործակցություններից, երկու ալբոմում էլ կլինեն այսպես համագործակցություններ, featuring-ներ կլինեն եւ օրկեստրների հետ եւ երաժշտականների հետ։ Կարծում եմ հիմա այսպես չեմ բացահայտի, որպեսզի ավելի հետաքրքիր երաժշտության մատուցման հնարավորություն եք ստեղծել ու դարձած։ Ինձ հետաքրքիր է մի այսպիսի փաստ. Երգի խոսքը շատ կարևոր է եւ հատկապես եթե այդ երաժշտությունը ժողովրդական է, ազգային է, առավել է կարևորվում խոսքը։ Որքանով եք ուշադրություն դարձնում խոսքին եւ արդյոք ուսումնասիրում եք ժողովրդական ճկվող ծուր մի փոքր խոսքի մշակույթը, որովհետև սովորական երգեր են թվում է, թե չէ, սարերի հովին մեռնեմ, բոյին մեռնեմ, կամ ախ մերդ մեռնի, սարի աղջիկ, անընդհատ ինչ-որ թրթիր հուզում առաջացնող խոսքեր են։ Որքանով եք ուշադրություն դարձնում խոսքին եւ տվյալ տարածաշրջանը ուսումնասիրում եւ նոր գրում խոսքերը։ Խոսքերը արդեն գրված են, ինչ վերաբերում է ժողովրդականին։ Ժողովրդական չէ, ձեր ստեղծագործությունները, թե դրանք վերային գործիքային։ Ես հիմա չէ, քիչ առաջ շատ ավելի շատ էի գրում երգեր եւ տեքստ եւ երաժշտություն եւ երգ գրելու համար իմ համար առաջին տեղում խոսքերն են, նոր երաժշտությունը։ Թե չէ այնպես նա երաժշտությունը կալի։ Եթե երգ է, ուրեմն բնականաբար պետք է ամենամեծ ուշադրությունը դարձվի խոսքերին։ Ես չեմ ընդունում այն ուղղակի հանգավորումները, կարող բառեր համապատասխանում են մեղեդում, որ վերջը բռնի, մեղեդում մի քիչ ազական լինի, դա այսինքն մեր չէ, ինձ թվում է այսօրվա այդ հիփ-հոփ արվեստի արագումար վաստակելու ճանապարհը ընտրած մարդկանց, դա ես ինքս չեմ ընդունում, դա սխալ եմ համարում ոչ պրոֆեսիոնալ։ Մենք ունենք շատ հրաշալի երաժիշտներ, ովքեր բարերից քամում հանում են այդ երաժշտությունը, այսինքն ցանկացած տեքստի մեջ երաժշտություն թաքնված է ու երգահանը պետք է այդ խոսքերի բարերից, տարերից, չգիտեմ, ստորակետից ու բութից հանի այդ երաժշտությունը։ Դրա համար երգ գրելը ավելի պատասխանատու գործ է ըստ իս։ Ու երբ որ մի քիչ ավելի շատ ես խորանում, ավելի քիչ ես սկսում երգ գրել, որովհետեւ վախեր եմ ծանում։ Առաջ, երիտասարդ տարիքում ամեն ինչ գրել եմ։ Երիտասարդ տարիքում։ Չէ, երիտասարդ պատանեկությունից սկսած ամեն տեսակի երգ գրել եմ։ Չեմ վախում, չեմ թաքցնում, նույնիսկ ռաբիզ երգեր եմ գրել։ Գումար վաստակելու համար պարզ։ Վաստակել եմ գումար։ Բարեբախտաբար այդ գումարը վատ երաժշտությամբ աշխատած գումարը կարելի ասել օգտագործել եմ լավ երաժշտություն ստեղծելու համար։ Հիմա մեզ մոտ էլ այդպես է ստացվում։ Ու հիմա վախում եմ երգրել։ Այսինքն կարող է տարին երկու հատ ունեմ երգեր, շուտով մի քանի երգ կներկայացնենք նաև։ Եվ դրա փոխարեն, այսինքն ժողովրդական երգեր եմ վերցնում, որոնք արդեն մշակված։ Ժողովրդականը ժողովրդական է, ոչինչ չես կարող։ Այո։ Մի խոսքով ինչ կապված է երկեր գրելու հետ տեսակետը։ Շատ հաճելի է, որ զբաղվելով, ներկայանալով այդ ոլորտում մեծ ուշադրություն եք դարձնում խոսքին, որովհետև հենց այդ բաց թողումների պատճառով էլ շատ հաճախ բացարձակ անիմաստ երկերի ենք բախվում, չէ՞։
Այսինքն ոչ գույն, ոչ երանգ, ոչ միտք, ոչինչ չարտահայտ։ Երկը արվեստի մի տեսակ է, որը իրեն ինքն իրենով պետք է իմաստ ունենա։ Եթե իմաստ չունի, ուրեմն իրոք անիմաստ է, չգիտեմ։ Անսահման շնորհակալ եմ, ինձ շատ հաճելի է, ես ինձ անընդհատ դրական էներգիա եմ ստանում, էլ չեմ ասում այն համերգների մասին, որոնց պարբերաբար ներկա եմ լինում, և մեկ տարվա, երև յուրաքանչյուր համերգը մեկ տարվա էներգիա և ուժ է տալիս վստահություն սեփական ուժերի, իսկապես եմ ասում, սրանք գովեստի խոսքեր չեն։ Յուրաքանչյուր մարդով մեկ անգամ ձեր համերգին եղել է, ամեն անգամ ձեզ տեսնելիս այդ ապրումները վերհիշում է և մտածում է, երբ է գալու հաջորդ համերգը, որպեսզի այդ լիցքերը հերթական անգամ ստանա։ Ունենք ավանդական ձևավորված հաղորդմանը բնորոշ մի հարց։ Ես եմ ասելով, ինչ եք հասկանում և կուզեմ, որպեսզի երկուսը պատասխանեք այդ հարցին։ Ես եմ ասելով, երևի հասկանում եմ բարությունը, որտեղ ամեն քայլի իսկապես ցանկություն ունեմ ինչ-որ լավ, օգտակար և բարի բան անել, ու էլի կրկնվեմ դա երաշխության շնորհիվ։ Որտեվ երբ անընդհատ դու երաշխության մեջ ես և երաշխությունով ես ապրում, արթնանում ես, քնում ես, համերգների ես լինում կենթանի, դու բարությամբ լցվում ես և ես երաշխության շնորհիվ ցանկություն ունեմ բարի բաներ անել, երևի այդքան։ Երևի չէ, վստահ եղեք, որ անում եք, իսկապես այդ բարությունը տարածում եք, իսկ դուք Միքայել։ Կարա կրկնվեմ, կարա չէ։ Ես եմ, որ, այո, հայ եմ, ուշադրապարտ եմ դրա համար, ես եմ, որ ունեմ հստակ ձևավորած նպատակներ ու գաղափարներ, որ պետք է աշխատանքի շնորհիվ ու աշխատանքների արդյունքում հրամցնեմ այն մարդկանց, ում դա պետք է, այսինքն ես եմ, որ նվագում եմ թառ, երաժիշտ եմ և փորձում եմ իմ երաժշտությամբ ինչ-որ բան փոխել։ Ամեն մեկն իր մտածողության մեջ, եթե այդ էլեմենտը գրի, միանշանակ ամեն ինչ կփոխվի։ Շնորհակալություն, մաղթում եմ ձեզ էլ ավելի ամուր սիրով պարուրված հետագա կյանք ու շատ բալիկներ։ Արգելի հեռուստադիտող, ձեզ էլ մաղթում եմ, անպայման ականատեսա լինել Միքայել Ոսկանյանի և նրա ընկերների համերգային ծրագրերից գոնե մեկին, վստահ եմ, որ նույն տրամադրվածությամբ ինչպիսին հիմա ես եմ, ինչպիսին ով լցված հիմա ես եմ, կլցվեք նաև դուք, և այդ դրական լիցքերը միանշանակ ձեզ կօգնեն առաջ մղվել, միանշանակ հավատալ սեփական ուժերին և բոլոր դժվարությունները առավել հեշտությամբ հաղթահարել։ Արվեստ իսկապես մեծ ուժ ունի, պարզապես պետք է հավատալ այդ արվեստին և հավատալ այն իրական ու ազնիվ արվեստին, որը վստահ եղեք, որ մեր երիտասարդության ներկայացուցիչները անպայման ներկայացնում են։ Պարզապես պետք է գտնել այդ վայրը, այդ ժամը և այդ միջոցառումը։ Իսկ մենք կհանդիպենք վաղը 18:45-ին, ասելու բարև ես եմ։ Շնորհակալություն։ Ձեզ հապրեք։ Ես ձեզ ուղարկեմ հանդույթը, բայց մի քիչ ուշ ուշամիջ տեղադրվում, հա, բայց կարող ես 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 կարող